Ծառուկյանների 7 հոգանոց ընտանիքն այսօր բնակարանամուտ տոնեց։ Անուշավան Ծառուկյանը ամուսնացել ու 31 տարի ապրել է Տնակում։ Տնակում եմ բնակվել 2712 տարածքում, մինչև արդ 3 բնակարան եղավ, տեղափոխվանք ստեղ։ 3 սենյականոց նոր բնակարանը Անիթ Հաղամասում է ամբողջովին վերանորոգված։ Գյումրին առանց տնակների հիմնադրամի ծրագրով այսօր 2 բնակարան է հանձնվել բազմանդամ 2 ընտանիքի։ Բազմազավակ հա եւ մենքն էլ նաեւ որ իրենք աշխատող են եւ ցգտող ընտանիքներ։ Այս բնակարանները ձեռք բերելու համար 15,000 կտոր ունեցող փազլիեր վերածվել գյումրեցի նկարիչ Սուսաննա Մկրտչյանի «Իմ հոգու տուն» Գյումրի շարքի նկարներից մեկը։ Փազլի 1 կտորը վաճառվեց 1000 դրամով։ Առաջին կտորը գնել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը «Իմ քայլը» հանուն Շիրակի համաժողովի ժամանակ։ Շնորհակալ եմ ամբողջ գյումրեցիներից, որոնք մեծ սրտով հաճույքով մասնակցեցին, իրենց լոման ներդրեցին այդ դրամահավաքի մեջ։ Այս նախաձեռնության բարեհաջող ավարտից հետո պլանավորում են Գարնանը նմանատիպ փազլներ վաճառել նաև Երևանում եւ արտերկրում։ Այս պրոյեկտը անընդհատ մշակվում է եւ ներկայացնում ենք։ Հիմնադրամը պլանավորում է նաև նոր թաղամաս կառուցելու ծրագիր 50 ընտանիքի համար։ Դրամահավաքը լինելու էր online, բայց հիմա փոփոխվում է մի քանի բաներ։ Հունվարի վերջ հստակ կհայտարարենք ինքը ինչպես է լինելու, բայց ունենալու է կատեգորիաներ, որտեղ շահառուները անպայման պետք է աշխատողներ լինեն։ Քրիստինա Մկրտչյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։